Բարձրանալն սակայն ուզեմ անպայման իմար սրտիս խոսքեր միացնել ու քիչ հոգեվես հետևնալ։ Կխնդրեմ, որ ներեք ինձի, եթե քիչ հուզվիմ ու երբեմն գագազեմ։ Անունս Արմինե Փեշտիմաջի, Ձենյակ Տուֆայան եւ ամիջական դուսն եմ աղջիկ զավակները մին Տուֆայան ընտանիքի, որոնք ճաշակած են ցեղասպանության արհավիրքը։ Հայրս ու մայրս արհազիվ ժողաբրած են մահվան ջրաններ են։ Այստեղ պետք է ասել ուրեմն ծնողքս բախտավորներն են առոցմե, որոնք գրծած են ողջ մնալ ու հասնել Եգիպտոսի ափերով։ Ծնողքս վայելած են արաբական երկրներու ու ասկերու ընդհանրապես եւ այս բարակային մասնավորապես Եգիպտոսի եւ Եգիպտացի ազնիվ ժողովրդին ասմնչականությունը։ Իրենք մեզ հայերուս ընդունած են իրենց երկիրը ու պարտեգից ըրած են իրենց հազիվ ունեցած հացը գիսերով մեզի հետ։ Իրենք մեզի արիք դված են վերաբրելու, առողջանալու, գասկուրվելու, ուրջանալու և զորանալու։ Մեզի վեշ շատ է միշտ երախտաբար ենք և միշտ երախտաբար բինիմանանք հանպեր ծուսաբերած այս արաբական երկներու հերունգալության համար։ Այսօր մենք այստեղ պիտի չլային, եթե մեր ծնողները վայելած չլային այդ ասմնչալակությունը։ Երբ այդ ադեն մարդիկ կգարձեին, թե հայ ժողովուրդը արդեն մեռած է ու կգարձեին, թե ներկա պիտի ըլլան իրենց հայ ժողովրդին հոգեակցության արարողությամբ։ Շատ սխալած էին, որովհետև մեր ժողովուրդը ասես թե ինքը շատ լավ գիտե ապրիլ ամիսը դրված է հայության ապրելու համար։ Մեր դողմին զավակները իրենց ընտանիքով անցնապես միշտ զորավիկ կանգնած են մեր այս երրորդ հանրապետության ու այսօր մեր այս երազած ու այս մեր ազատ ու անկախ հայրենիքի մեջ բադիկներով մեր այս մայրաքաղաքը Երևանի մեջ էջմիածնող այս կամարներուն դակ ներկա կլան ցեղասպանության հայրամյակի հիշատակության հանդիսության։ Երանի թե մեր ամբողջ ազգին զավակները մեկտի ցկեն ու մեկտի տնեն իրենց փոքր հաշիվները, որոնց վերաբախումի միանան մեր այս միակ ազատ ու անկախ Հայաստանի Հանրապետության շուրջը։ Զավակի մպես կուրկուրան պահպանեն եւ պաշտպանեն այս մեր հայրենիքը։ Ինչպես կսեն շատ ավելիով մեր շատ սիրելի զինվորները մեր հայկական հզոր բանակին իրենց արունի քինով և իրենց կյանքը զոհելով մեզի և մեր երկիրը պաշտպանելու համար։ Ասկե ավելի կերակույն պարտականություն չկա և ահա մենք այսօր ասվե հանդիսության մենք վերհիշենք բոլոր աշխարհի ժողովուրդներուն ու կգրտնենք մեր շատ սիրելի եղերապահ բանաստեղծին Բարույր Սևակի հանրազանոթ հզոր խոսքերուն։ Մենք կան, պիտի մնանք ու պիտի շատանանք։ Սիրելի պարոն Տուֆայան, մեր հայրենական սաները ձեզ համար պատրաստել են փոքրիկ նվերներ։ Խնդրեմ։ Սիրելի ներկաներ, այժմ ավարտվեց մեր միջոցառումը նվիրված ցեղասպանության 100-րդ տարելիցին։ Շատ շնորհակալություն, մնաք բարով։